ավելի փաստ է, որ կորպորատիվ տարբեր ընկերություններ, այդ թվում նաև VLV Electronica-ի խանութների ցանցը, յուրաքանչյուր տարի որպես աջակից է հանդիսանում այս նախագծում, մենք պետական որևէ աջակցություն չենք ստանում, և VLV Electronica-ների ցանցային եզակի ընկերությունն է, որը ոչ միայն ֆինանսական իր ներդրումն է ունենում միջոցառման կազմակերպման գործում, այլ նաև ֆինանսական աջակցություն է ցուցաբերում այն թիրախային խմբերի շրջանակներում, որոնք անհրաժեշտություն ունեն և գումարային, և կենցաղային իրերի։ Այդ օրը լինելու են 3 թիրախային ընտանիքներ, որոնք ստանալու են կենցաղային նվերներ, լվացքի մեքենաներ, գազօջախներ եւ այլն, եւ նաեւ ստանալու են դրամական օգնություններ։ Ամեն տարի մենք փորձել ենք մեր աջակցությունն ու ներդրումը ունենալ այս միջոցառմանը, սակայն այս տարի որոշել ենք առանձնահատուկ մոտենալ եւ հանդես գալ որպես գլխավոր հովանավոր։ Ընտրել ենք GMG կազմակերպությանը, որը որ պետք է համագործակցի մեզ հետ, եւ այդ համագործակցության արդյունքում ծնված մեծ սերը, ջերմությունը, հոգատարությունը որոշել ենք նվիրել մեր մանուկներին։ Նրանք այսօր հաստատ դրա կարիքը շատ ունեն։